Հայկական հեռուստա եթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով միայն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենան է։ Ողջույն, դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային ATV-ին և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային տասնյակը, որը վարում եմ ես, Լեաննան։ Ժամանակն է ներկայացնեմ ձեր ուշադրությանը այս շաբաթվա հիմնական անվանակարգը. Սուզան Մարգարյանի ամենից ամենաշրջադարձային իրադարձություններ։ Այս տարի լրանում է հայկական էստրադայի լավագույն երգչուհիներից մեկի, Սուզան Մարգարյանի ստեղծագործական կարիերայի 35-ամյակը։ Իրադարձություն, որին մենք բնականաբար չէինք կարող չանդրադառնալ։ Ես եւ ամենից ամենայի ողջ ստեղծագործական խումբը շնորհավորում եմ մեր սիրելի երգչուհուն այդ առիթով եւ մոտակա մեր այսօրվա եթերը մեկ ժամվա նվիրում հենց նրա կյանքի ամենից ամենաշրջադարձային իրադարձություններին։ Դեռ դպրոցական տարիքից Սյուզան Մարգարյանը շատ արտիստիկ երեխա էր։ Նա հաճախում էր արվեստի հետ կապ ունեցող թերևս բոլոր խմբակները, սակայն ավելի մեծ ակտիվությամբ և ոգևորությամբ նա հաճախում էր թատերական խմբեր, ապա Հայաստանի երգչախմբային ընկերության մանկական երգչախումբ։ Թերևս այդ երգչախումբը որոշիչ դեր խաղաց Սյուզան Մարգարյանի կարիերայի ընտրության հարցում։ Արդեն 9-րդ դասարանում նա հստակ որոշում կայացրեց դառնալ երգչուհի։ Այդուհետ հայկական էստրադան ձեռք բերեց նոր երգչուհի, որին սպասում էր շատ հետաքրքիր ստեղծագործական ուղի։ Դե ի՞նչ ժամանակն է ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթը։ (1977) Սյուզան Մարգարյանը սովորում է 9-րդ դասարանում, զուգահեռ հաճախելով Հայաստանի երգչախմբային ընկերության երգչախումբ։ Հենց այդ ժամանակ նա հստակ իր համար որոշում է, որ պետք է դառնա երգչուհի։ Կարելի ասել, որ Սյուզան Մարգարյանը հաջողակ անձնավորություն է, քանի որ իր ստեղծագործական ուղու առաջին իսկ օրերից նա աշխատել է լավագույն պրոֆեսիոնալների հետ։ Մայրս խոսել էր Մարտին Վարդազարյանի հետ և պայմանավորվել էր հանդիպման մասին։ Տանը նստած էի, զանգը տվեցին և ներս մտավ մի շատ համակրելի կին, մի շատ համակրելի և շատ նուրբ աղջնակի հետ։ Անունը Սյուզան է, ուզում է երգել, ասի մի բան երգեց, այնքան դուրս եկավ, տեղն ու տեղը զանգահարեցի Աքսել Բակունցին, այն ժամանակ Սերպանձին խումբն էր, ասեցի Կոկա ջան, մի շատ լավ աղջիկ կա, որը կարող է ձեզ օգտակար լինել։ Ես ծնողներիս ուղեկցությամբ հայտնվեցի Սերպանտինի փորձին։ Երբ որ առաջի անգամ ինքը եկավ և Աքսել Բակունցը պետք է իրեն լսեր, ինքը երգեց 2 թե 3 հատ երգ, ինքը բավականին լավ տպավորություն թողեց մեզ վրա 16 տարեկան հասակում։ Կոկան Աքսել Բակունցը նկատել էին բոլորը, որ իրոք մեջը տաղանդ կա, տաղանդավոր երգչուհի է։ Փորձնական շրջան իհարկե եղավ մոտավորապես 1 տարի և կայացավ առաջին համերգը, շատ լավ հիշում եմ, դա 78 թվականի մայիսի 24-ին էր, Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում։ Շատ լավ ելույթ ունեցավ և ժողովրդին շատ լավ ընդունեց։ Մի քանի հագուստներ էի կրում այդ համերգի ընթացքում, այդ հագուստներից մեկը պահպանել եմ մինչ այսօր և ինձ համար մի տեսակ մասունքի պես է դարձել։ Սերպանտինում աշխատելու տարիներին սովորում էի էստրադային կրկեսային ստուդիայում, որ այժմ հիմա կոչվում է Էստրադային ջազային քոլեջ։ Ժամանակ քոլեջում դասավանդում էի դաշնամուրի և ջազի պատմություն, այդպիսի դաս կար, որտեղ որ բոլոր այդ քոլեջի դերասաններն էին մասնակցում։ Չեմ կարող ասել, որ ես հենց այդ ժամանակ ինչ-որ դաս էի տալիս, ուղղակի մենք հավաքվում ենք այդ քոլեջում, փորձում ենք ինչ-որ մի նոր բաներ գտնել, նոր լուծումներ գտնել, եթե կար, ասենք, կլասիկ երաժշտության ուսանողների համար երաժշտական գրականություն հասկացողությունը, ապա ինչու էստրադայի կամ ջազի, հա,
կոլեջում չլներ ջազի պատմություն կամ նույն սովետական էստրադայի պատմություն։ Այդտեղից սկսեց մեր լավ ընկերությունը, որը շարունակում է մինչև այսօր։ Եվ ես երբևէ չէի մտածի, որ ինչ-որ մի օր պետք է աշխատեմ Սյուզան Մարգարյանի հետ, այնինչ Սյուզանի հայտնվել է հեռուստաէկրանին, սկզբում Սերպանտինում, հետո Օրբելյանի նվագախմբում, դա երևույթ էր, որովհետև ի հայտ էր եկել մի շատ գեղեցիկ հետաքրքիր նուրբ ձայնով և նուրբ տեսքով, և բնականաբար բոլորը համակրում էին Սյուզանին և սկսում էին սիրահարվել Սյուզան Մարգարյան երգչուհուն, Սյուզան Մարգարյան անվանը։ Միշտ ես հիշում եմ նույնիսկ մինչև առայսօր Սյուզանի բեմական հագուստները։ Նենց սեր ուներ կարի հանդեպ, որ և նենց շորեր էր ինքը իրեն կարում, որ մենք ուղղակի մնում էինք ապշած։ Սիրում էի փոքր համերգներ կազմակերպել տան մեր տան հյուրերի համար, և այդ իմ համերգներից մեկի ժամանակ որոշեցի, որ պետք է գրեմ այն հագուստը, որը որ ամենաշատն եմ սիրում մորս զգեստ համերգային հագուստներից, և քանի որ այն բնականաբար ինձ վրա մեծ էր, ես այն կտրեցի և դարձրեցի ինձ վրա։ Եվ դա էլի նորից իր աշխատանքների, իր ձեռքի աշխատանքներ, և հետո երբ որ հասկացա ինչ եմ արել, և երբ որ նրա դեմքը տեսա, բայց դենա շատ բարի է։ Ասելով Սյուզան Մարգարյան, մենք հասկանում ենք մի ամբողջ պատմություն։ Նա ինձ համար լեգենդ է։ թվական Կոնստանտին Օրբելյանի ջազ նվագախմբի հաջողությունների մասին խոսում է ողջ խորհրդային միությունը։ Միշտ լեփլեցուն դահլիճներով համերգներ Հայաստանում, խորհրդային միության քաղաքներում և արտասահմանում, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հենց այդ ժամանակ ճակատագրի բերումով երիտասարդ երգչուհի Սյուզան Մարգարյանը հայտնվում է Օրբելյանի նվագախմբում։ И мне сказали, что она очень способная, значит, молодая, начинающая певица, значит. Мы ее пригласили к нам на репетицию в оркестр. И когда я ее услышал уже на репетиции оркестра, я помню, я сел к роялю, она что-то спела, тут, значит, оркестр, все это. Я понял, что она не просто способная, что она очень способная девочка и очень перспективная девочка. Երբ ես ընդունվեցի Հայաստանի պետական էստրադային նվագախումբ, Կոնստանտին Օրբելյանի ղեկավարությամբ, դա իմ կյանքի մի շատ կարևորագույն նաև փուլերից եմ համարում։ Սյուզանը ընդունվեց օրկեստր և կամաց կարողացավ իր տեղը գտնել։ Սյուզանը, значит, выделяла свои, так сказать, она была очень сценична. Она прекрасно смотрелась на сцене вообще и своим характером. Она нам всем очень сразу полюбилась и мы как некое все очень привязались и была самая юная. Այդ կոլեկտիվում կային մի պրոֆեսիոնալ փունջ կատարողներ, Էլվինա Մակարյանը, Զարուհի Տոնիկյանը, հետո եկավ Էռնա Յուզբաշյանը, որոնցից կարողացա շատ-շատ բան սովորել եւ քաղել, եւ կարծում եմ նույնն էլ Սյուզանը։ Ես այսօրվա պես հիշում եմ այն բոլոր խորհուրդները, ինչ որ ստացել եմ ժամանակին, որի համար անչափ շնորհակալ եմ մայստրոին։ Սյուզան Մարգարյանի հետ ես ծանոթացել եմ 80-ականների սկզբին Օրբելյանի նվագախմբում։ Նոր ընդունվել էր Կոնստանտին Օրբելյանի էստրադային պետական նվագախումբ։ Մայստրոն ինձ խորհուրդ տվեց, որ իմ երգը, «Սիրո օր» զուգերգը երգի Սյուզան Մարգարյանը և Շահեն Արումյանը։ Մենք փորձերին գնում էինք Վարդանի հետ, ոգևորված էինք, մեր առաջին երգերից էր, և իհարկե ավելի ոգևորվեցինք, երբ տեսանք ինչպես է հնչում երգը Սյուզանի և Շահենի կատարմամբ։ Նկարահանվեց երգը Մոսկվայում, բեմադրեց Գինզբուրգը, երգը նույնիսկ մասնակցեց մրցույթին «Պեսնե 82» և հասավ ֆինալին։ Կրտսեր Մորաքույրս և Սյուզանը ժամանակին երգել են նույն երգչախմբում։ Հանգստանում էինք ընտանիքով ռուսաստանյան քաղաքներից մեկում, որտեղ հյուրախաղերի էր հենց այդ ժամանակ իմացանք Օրբելյանը իր նվագախմբով։
բնականաբար մամաս գնաց մի անգամից տոմսերը եւ մենք գնացինք համար։ Ես քրոջս հետ, մամայիս եւ մորաքույրս ով է ժամանակ երկրորդ բալիկով եւ տատիկս։ Դուրս է գալիս Սուզանը եւ տեսնում է մորաքրոջս, ում չի տեսել երևի 10-ից ավել տարիներ։ Անընդհատ ուշադրությունը մեզ վրա է, թե ինչպես ենք այստեղ, ով կմտածեր, չէ՞։ Եվ ընթացքում հասցնում է հասկացնել, որ հղի է ինքը։ Ու այսպես աչքով ունքով, ինչպես ասում են, հա, հարցուփորձ արեմ, թե արդյոք երևում ափորիկը չի երևում, ինքը ծաղում ենք, դե ես փոքր էի ժամանակ 14 տարեկան, այնքան լավ հիշում եմ, ինքը ինչպես միշտ իրեն միշտ ասում եմ, դու ոնց որ եղնիկ լինի իր երիտասարդ ժամանակ, թեև հիմա էլ նա կարող է այդ օրը դրամատրություն չունենալ, նա կարող է լինել վատ առողջ, շատ բաներ կարող են լինել, բայց երբ որ նա բեմում է, այդ ամբողջը վերանում է։ Որքան եղել են առիթներ Սյուզիի հետ կամ լսել իրեն համերգներում կամ մեր համերգներին է մասնակցել, ամեն անգամ ինձ զարմացնում է, թե ինչ, ոնց որ առաջին անգամ երգի այդ երգը, 100 անգամ երգած երգ։ Սյուզան Մարգարյանը ինձ համար կլասիկ էստրադային երգչուհու օրինակ է։ Այսինքն ոչ մի փոփ երաժշտություն, ոչ մի տենց բաներ նրան չկպավ ու փակ ասել, որ չկպավ։ Ամենից ամեն անկրկին եթերում է եւ ես մեծ սիրով ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ։ Հատուկ ձեզ համար եւս մեկ անգամ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ Սյուզան Մարգարյանի ամենից ամենաշրջադարձային իրադարձություններ։ թվականին ավարտելով էստրադային կրկեսային ստուդիան Սյուզան Մարգարյանը ընդունվում է Երևանի պետական գեղարվեստաթատերական ինստիտուտ դերասանական բաժին։ Որն էր այն գլխավոր պատճառը, որ Սյուզանն ընտրեց հենց այդ ճանապարհը, այսօր էլ դժվար է ասել։ Միգուցե դպրոցական տարիներից մնացած սերը թատերական ներկայացումների նկատմամբ, կամ միգուցե դերասանական վարպետության ավելի խորը գիտելիքներ ստանալու ցանկությունը։ Պարզ է մի բան, որ Սյուզիի համար թատերական ինստիտուտը դարձավ ճակատագրական, քանի որ պարգևեց նրան իր երկրորդ կեսին։ Երբ ես ընդունվեցի Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտ, այդ տարիներին արդեն աշխատում էի Հայաստանի պետական էստրադային նվագախմբում։ Ոչ ես, ոչ Սյուզանը, ոչ Հրաչյա, ամեն մեկս ինչ-որ ուսում և կյանքի ինչ-որ ժամանակաշրջան էինք անցել, և շատ հետաքրքիր էր, որ մեր խումբը, որը ղեկավարում էր Հրաչյա Ղափլանյանը, կար և 16 տարեկան երիտասարդ, դա Հովիկներ Բաբախանյան, որը հենց նոր ավարտել էր դպրոցը, և 32 տարեկան Ռոբերտը։ Շատ լավ կուրս էր մեր կուրսը, և մինչ օրս ընկերներ ենք շատերի հետ, համակուրսեցիների հետ։ Առավոտից համարյա երեկո միասին էինք օր անցկացնում, մեր դասերը անցնում էին Երևանի դրամատիկական թատրոնում, և մենք օրվա ընթացքում և լինում էինք սրճարաններում, և միմյանց տուն էինք այցելում։ Հրաչյան և Սյուզին ծանոթացան հենց ինստիտուտում, և այդ մտերմությունը մեր ընկերական բոլորիս հետս հետ իրենց մոտ ինչ-որ երանգներ ձեռք բերեց, որը հետագա վերածվեց սիրո և իհարկե իրենք ամուսնացան։ Ընդհանրապես, որ մարդիկ հանդիպում են, բնական է, դրական կողմերը շատ են տեսնում մեկը մյուսի մեջ ու ընտանիք են կազմում։ Ես ուրախ եմ, որ մեր արդեն երկարատև կյանքի ընթացքում այն դրական տեսակները, որ կար Սյուզիի մոտ, ոչ միայն պակասեցին, այլ կան ու ավելացան տարիների հետ։ Քաղաքից երկար ժամանակ բացակայում էի, երբ որ ես վերադարձա, օպերայի մոտով անցնում էի, տեսնեմ Սյուզան Մարգարյան արդեն Հրաչի հետ, այսպես արդեն փորիկով, ես ասի, բա ես ամուսնացել եմ, բա ասեց, մենք ամուսնացել ենք, ես նորից շատ ուրախացա։ Խորհրդային տարիների հեռուստատեսությունը այնքան էլ արագ չէր տարածում այդպիսի լուրերը, և այդքան էլ առիթներ չկային և հաղորդումներ չկային, որ այսպիսի նորությունները հաղորդվեին։ 88-89 թվերին էր, երբ այդ տեսակ հաղորդումներ էին առաջանում, այդ հաղորդումներից մեկի ժամանակ իմացանք, որ այս երկու հիանալի անձնավորություն, երկու հիանալի արվեստագետը միմյանց հետ ապրում են, ամուսիններ են, և նրանք փաստորեն նաև
զավակ ունեն։ Երկչու համար մեծ բարեբախտություն եմ համարում հանդիպել այնպիսի մարդու, այնպիսի տղամարդու, որին ինչպես ընդունված է ասել, նա իրոք համարում է իր տղամարդը և նա էլ իրոք համարում է նրան իր կինը։ Դուզանը ու Հրաչյան շատ իրար լրացնում են և դա է պատճառը, որ իրենց ընտանիքը շատ ամուր է, կայացած, որովհետև և իրար շատ օգնում են, և սատարում են, և սիրում են։ Նույնիսկ առանձնացնելը չգիտեմ, որը առանձնացնեմ, բարությունը, ծով, համբերությունը, դարձյալ ծով, նվիրվածությունը։ Յուրաքանչյուր երգիչ կարող է փաստել, որ ունի երգ, որը բերել է նրան համընդհանուր ճանաչում, սեր ու համակրանք։ Սյուզան Մարգարյանի երգացանկում էլ կան նման երգեր. «Սերն անցավ», «Մեր փողոցում», «Կորած մեղեդի», երգեր, որոնք բերեցին հաջողություն երգչուհուն և դարձան նրա համար այցեքարտ, երգեր, որոնք ունեն հետաքրքիր պատմություն, երգեր, որոնք ապրում են առ այսօր։ Դեռ երեք կարծես երգու մեր ջերմ, մեր հոգում արևը։ Հայաստանի պետական էստրադային նվագախումբը հաճախ էր մեկնում հյուրախաղերի և ես հաճախ չէի կարողանա բացակայել, որովհետև արդեն պետք է ծնվեր իմ բալիկը։ Ես այդ ժամանակ տեղափոխվեցի ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախում։ Այն ժամանակ նա արեց շատ ուրեմն լավ ձայնագրություններ, որոնցից իհարկե կհիշվեն Արամ Սաթյանի «Սեր անցավ» երգը, կհիշվի Ռուսլան Գալստյանի «Մեր փողոցում» երգը և շատ-շատ երգեր։ Այդ տարիներին ես ձայնագրեցի մեր անվանի կոմպոզիտորների մի շարք երգեր, որոնք մինչ օրս կան ազգային ռադիոյի ձայնադարանում, երգեր, որոնք հատուկ ինձ համար էին գրված, բայց ինձ համար առանձնահատուկ տեղ են գրավում մի քանի երգեր, որոնք կարծես թե իմ կյանքի համար ինչ-որտեղ այցեքարտային դարձան։ Օրինակ «Սերն անցավ» երգը Արամ Սաթյանի և Լևոն Բլբուլյանի ինձ համար միշտ ասում եմ այդ երգը թալիսմանի պես է։ Ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, ես կանչում եմ ու փնտրում միշտ քեզ։ Սա առաջին երգն էր, որտեղ առաջի անգամ ասեցին «ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ» միանգամից, անկեղծ։ Ընդհանրապես «Սեր» բառը, ես միշտ ասում եմ Լևոն Բլբուլյանին, ես չեմ սիրում «Սեր» բառը, որ շատ են օգտագործում, իսկ այս երգի մեջ ես ստիպեցի այդ հայլուն տողերը գրի։ Այն չկնող գարունը ուշ դարձավ, երիտասարդ տարիներին ոչ միայն ձայնագրվեց, այլ նկարահանվեց տեսահոլովակ, ի դեպ ասեմ, շատ գեղեցիկ մոտեցմամբ ներկայացրեց Հրանտ Մովսիսյանը, բայց երկը, քանի որ ինձ հետ երկար տարիներ, ես հասկացա, որ պետք է վերաձայնագրեմ և նոր տեսահոլովակ պետք է նկարահանվի, և երկրորդ նոր տեսահոլովակը նկարահանեց Հրաչ Քեշիշյանը։ Կոնսերվատորիայում երբ քնություններ են լինում, վոկալ բաժնում, ուսանողներին հաճախ հանձնարարում են հենց այդ երգը, որպես դժվար, խորը, մեծ և ձայնային և հուզական, հոգևոր էներգիա պարունակող, ասենք, երգերից մեկը։ Այդպիսին էր նաև «Մեր փողոցում» երգը։ Երգի երաժշտության հեղինակը Ռուսլան Գալստյանն է, խոսքերը նույնպես Լևոն Բլբուլյանինը։ Այդ երգը կարծես թե դարձավ Սյուզան Մարգարյանի այցետոմսը։ Իմ կյանքին մի նոր գույն տվեց նա, իմ հոգուն մի նոր գույն բերեց նա, երբ սիրտը իմ հետ իմ սիրտը նա լցրեց գարշան շնչով։ Ես հիշում եմ, նույնիսկ հոդված գրվեց իր մասին, որը սկսվում էր հենց այդ տողով, «Մեր փողոցում, մեր բակում»։ Մի երգ, որը որ ինձ համար այդ շրջանում դարձել էր, ինչպես ասում են, այցեքարտ, դա «Մեր փողոցում» երգն էր, որը որ ճանաչված է եղել այն շրջանում, երբ մայրս էր երգում, հետո երբ
արդեն ես վերականգնեցի տարիներ անց, դա դարձավ այն երգը, որը որ ես ամենտեղ երգում էի եւ մարդիկ ճանաչում էին ինձ այդ երգով։ Հիշում եմ, որ Արթուր Գրիգորյանի երգերից էր երգում եւ երբ որ ես համալիրում ունեի ձայնագրման ստուդիոն, Արթուր Գրիգորյանը մի քանի երգեր էր գրել, որը կարծեմ Սյուզին էր կատարել առաջիններից։ Կորցրած մեղեդի երգի մասին է խոսքը, որի հեղինակ Արթուր Գրիգորյանն է։ Այս երգի առաջին կատարողը ես եմ եղել։ Սրաց մեղեդին դա երգ չի, դա մյուզիկլ է, դա լեյտմոտիվն է այդ երգը, հա, մյուզիկլից, անվանում մյուզիկլից, և այդ երգը հենց նվիրված էր իրեն։ Դա այն երգերից է, որ միշտ ասում են, որ երգն ես քո երգերից սիրում, կամ որն է ավելի շատ աղմուկ բառեր օգտագործում, այդ սեքարտ, հա, դա երևի այդ երգերից է։ Բացի Սյուզանից այդ երգին շատ երգչուներ են անդրադարձել, Էռնան, Պաթևիկը, Օնիսյան, Էլինա Մակարյանը շատ լավ է գրել այդ երգը։ Տարիներ անց Սիրուշոն նույնպես անդրադարձավ այս երգին։ Սիրուշոն երգեց չտեսնված լավ տարբերակ սիմֆոնիկ օրկեստրով։ Կարծում եմ, երբ երիտասարդները ընտրում են այնպիսի երգեր, որոնք կատարել են ավագ սերնդի ներկայացուցիչները, դրանով հենց երգը իր ասելիքը ասում է. Հիշելով գարնան ձախքի անուշ ուրմունքը նա տխրեց, լսելով երգի ընտրանքն ու կաչ կոհակը նա Ութնականների կեսերին Սյուզան Մարգարյանն արդեն ճանաչված երգչուհի էր։ Նա երգում էր Կոնստանտին Օրբելյանի ղեկավարած ջազ նվագախմբում, շրջագայում, ձայնագրություններ անում Հայաստանի ազգային հեռուստառադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Անձնական կյանքում էլ Սյուզին գտել էր իր երջանկությունը։ Սյուզան Մարգարյանը և Հրաչյա Հարությունյանը համարվում էին այդ տարիների ամենագեղեցիկ, ամենաերջանիկ սիրող զույգը։ Երջանկության համար թերևս պակասում էր մի բան՝ զգալ մայրության բերկրանքը։ Եվ ահա այդ պահն էլ եկավ։ Դիտում ենք մանրամասները։ թվականի հունվարի 7-ին Սուրբ Ծննդյան տոնի հաջորդ օրը լույս աշխարհ է գալիս Սյուզան Մարգարյանի և Հրաչյա Հարությունյանի սիրո պտուղը, Սիրուշուն, մի երեխա, որը ծնված օրվանից մեծացել է սիրո և բարության մեջ, երեխա, որը ողջ մանկությունն անցկացրել է Ետնաբեմում և շրջագայել ծնողների հետ հյուրախաղերի ժամանակ, և շատ տրամաբանական էր, որ մի օր փոքրիկ Սիրուշուն մայրիկի հետ միասին հայտնվեց բեմում։ Երբ ծնվեց իմ բալիկը, ինձ թվում էր, որ ոչինչ աշխարհում կարևոր չի։ Այլ ձևով իմաստավորվեց Սյուզան Մարգարյանի կյանքը, որովհետև իր ամբողջ ջերմությունը, սերը երևի թե կենտրոնացած է հենց Սիրուշոյի վրա։ Հիվանդ մայր, որը հիվանդակին սիրում է իր աղջկան Սիրուշոյին։ Ամեն անգամ, երբ հյուրախաղերից վերադառնում է, ինձ թվում էր, արդեն կկայացնեմ որոշում, որ էլ չեմ աշխատելու և լինելու եմ իր կողքին։ Նա իր երեխայի համար արեց ամեն ինչ, բավականին երկար տարիներ իրան զոհ հետ։ Աննկարագրելի խենթ մայր է, կարող եմ ասել, Սիրուշոյի հանդեպ մենք անընդհատ դրա վրա այսպես շեշտենք դնում։ Իհարկե ես անչափ շնորհակալ եմ ամուսնուս, որ իր խորհուրդն էր, որ ես երբևէ չթողնեմ բեմը, ընդհակառակը նա հենց դա էր ասում, որ ես հենց Սիրուշոյի համար պետք է հավատարիմ լինեմ իմ մասնագիտությանը։ Այդ ամեն ինչը պատասխանը, դրական պատասխանը եկավ Սիրուշոյի ստեղծագործական հաջողություններով։ Փոքր տարիքից ուսումնասիրել եմ իրեն և իր աշխատանքը, ինձ համար միշտ զարմանալի է եղել
այն ընդունելությունը եւ այդ ջերմությունը, որը որ տեսել եմ, նա ստանում է հանդիսատեսի կողմից։ Նա ինչ որ մի կերպ գրավում է հանդիսատեսին այնպես, ինչպես որ երևի ոչ ոք, որ ես տեսել եմ։ Ինքս արդեն լինելով հայր, տղաս 5 տարեկան է, ես պատկերացնում եմ, որ որքան ուրախալի է ծնողի համար տեսնել իր երեխայի հաջողությունները եւ այն փաստը, որ իր ուղիով է շարունակում։ Յուրաքանչյուր աղջիկ ունենում է իր կնոջ իդեալական կերպարը։ Բոլորի մոտ ցանկալի է, որ դա լինի մայրը, բայց ոչ միշտ այդպես ստացվում։ Ինձ մոտ իսկապես մայրս էր, այսինքն նա գեղեցկության չափանիշ էր ինձ համար եւ ոչ միայն ինձ համար, բայց ինձ համար առավելի եւս։ 7 տարեկանից նա առաջին անգամ բեմ բարձրացավ եւ համատեղ ծրագիր ունեցանք եւ միասին մեկնում էինք հյուրախաղերի։ Առաջին երգը Սիրուշոյի համար գրել եմ ես։ Կոչվում էր Օրորոցայի եւ այդ երգով Սիրուշոն ներկայացավ հանդիսատեսին։ Ես իրեն ներկայացրեցի եւ ասեցի, որ ապագայում կտեսնեք, որ շատ մեծ բարձունքների կհասնի։ Երբ որ նա բեմում է եւ ես էլ եմ բեմ եւ նա աշխատում է, ես այսպես նայում եմ իրեն եւ հանդիսատեսին ուզում հասկանամ, ինչ կախարդական, ինչ որ մի բան է այնտեղ ուղարկում, ինչ է անում, բայց չեմ կարողանում դեռ բռնել, դա միայն ինքը գիտի։ Սյուզանի եւ Հրաչոյի դաստիարակությունն է այսօր Երևան Սիրուշոյից։ Օգնել չխանգարելով, ուղղորդել առանց ճնշումների, դա իհարկե շատ քչերին է տրված։ Ամենամեծ շրջանը, որ մենք համագործակցել ենք Սիրուշոյի հետ, դա եղել է Եվրատեսիլյան այդ ընթացքը, եւ Եվրատեսիլի ընթացքում ոչ միայն դա ստեղծագործական աշխատանք էր, այլ նաեւ երկարատև ճանապարհորդություններ։ Այս պարագայում շատ ուրիշ տեսակ էր բացահայտվում Սյուզան Մարգարյանը, որովհետև Սյուզան Մարգարյանը այդ Եվրատեսիլի ընթացքում ոչ թե արտիստ էր, ոչ թե երգչուհի էր, այլ մամա էր։ Արդեն Եվրատեսիլում ենք, նստած ենք սպասասրահներում, ու պահ ստեղծվեց, որ Սյուզին մնաց նախասրահում գրեթե մենակ, շատ գեղեցիկ հագնված, գեղեցիկ հարդարված, եւ այդտեղ գալիս են աշխատողները։ Նրանք սովորություն ունեին բոլոր արտիստներից ստորագրություններ հավաքելու։ Եվ այս աշխատողների մի մեծ խումբ արագ մոտիկացավ Սյուզան Մարգարյանին, հասկանալով, որ արտիստը մենակ նստած է, որպեսզի ստորագրություն վերցնի։ Մեկ էլ Սյուզին ասաց. Нет, я не певица. Այս պարագայում Սյուզի ամբողջ ուշադրությունը միայն Սիրուշոյի կողմն էր, եւ նույնիսկ այդ պահին ինքը մոռացել էր, որ ինքը երգչուհի է։ Չկա նման վայր, որ ես գնամ եւ ինձ չմոտենան եւ չասեն, որ մորը սիրահարված չեն եղել, դա արդեն այնքան սովոր եմ, եւ կանայք եւ տղամարդիկ բոլորը։ Դա էլ է մի կողմից երջանկություն, երբ որ արդեն Սիրուշո դարձած, հա, հայտնի երգչուհին միայն ապրում է իր ընտանիքով, միայն ապրում է իր ծնողներով, փորձում է օգնել ամեն հարցում։ Սյուզան Մարգարյանը դասվում է թերևս այն երգչուհիների թվին, ով իր ողջ ստեղծագործական կարիերայի ընթացքում շրջագայել է աշխարհի ամենատարբեր վայրերով մեկ։ Ամեն ինչ սկսվեց դեռ Կոնստանտին Օրբելյանի ջազ նվագախմբում երգելու տարիներից և շարունակվեց, երբ Սյուզան Մարգարյանը սկսեց զբաղվել իր անհատական կարիերայով։ Տարիներ անց նրան միացավ Սիրուշոն։ Այսօր Սյուզան Մարգարյանին և Սիրուշոյին արտասահմանյան հանդիսատեսը միշտ ընդունում է մեծ ոգևորությամբ, նրանց այնտեղ սիրում և ընդունում է։ Դե ինչ շարունակում ենք դիտել մեր այսօրվա շքերթը։ Սյուզան Մարգարյանի հյուրախաղերի պատմությունը սկսվել է շուրջ 32 տարի առաջ Օրբելյանի նվագախմբում աշխատելու տարիներին։ Հաշվել թե որքան երկրներում է եղել եւ առավել եւս որքան համերգներ է ունեցել նա, ուղղակի անհնար է։ Ուշագրավ է եւս մեկ փաստ, որ Սյուզան Մարգարյանը այն եզակի երգչուհիներից է, ում արտասահմանյան համերգները միշտ ունենում են լեփ-լեցուն դահլիճներ։ Ով առիթ է ունեցել շրջագայել նրա հետ հյուրախաղերով, փաստում է, որ Սյուզան Մարգարյանին արտասահմանում էլ ընդունում են նույնքան ջերմ, որքան Հայաստանում։
Գետը 365 օր է տարվա մեջ Կոստանտին Օրբելյանի օրկեստրը 270 օր Երևանում չէր։ Մայստրո Կոստանտին Օրբելյանի հետ դա կարծեմ 81 թե 2 թվականին էր Մոսկվա կոնցերտն զալ Ռուսիա էր եւ Սոչիում էլի կարծեմ 81-2 թվականներին էր։ Մենք լինում էինք համերգների տարբեր երկրներում եւ շատ հեռու երկրներում, որտեղ տարիներով Հայաստանում չի եղած մարդիկ կամ մարդիկ, ովքեր ընդհանրապես չէին եղել Հայաստանում, հուզվում էին եւ իրենց կարոտը առնում էին իրենից։ Եվ միգուցե այդ ամենը իմ մեջ կուտակված էր եւ մի օր երկեցի։ Սիրուշոյի առաջին ելույթը կայացավ Կանադայի Տորոնտո քաղաքում։ Նա այդ ժամանակ 7 տարեկան էր։ Շատ անսպասելի որոշվեց, որ նա պետք է բեմ բարձրանա, որովհետեւ հասկացանք, որ շատ լավ կատարում է մի քանի երգեր եւ ինչու՞ չէ, պետք է ելույթ ունենա։ Այն ժամանակահատվածից սկսած, երբ Սիրուշոն միացավ ինձ, դա արդեն ինձ համար կրկնակի երջանկություն, ուրախություն էր։ Արտասահմանյան համերգների ժամանակ, որոնք որ կազմակերպված են լինում Սփյուռքահայության համար, մի քանի անգամ փորձել եմ այնպես անել, որ իմ մենահամերգին հյուր լինի մայրս, դա անակնկալ է եղել հանդիսատեսի համար, եւ հետո արդեն փաստորեն մեր համերգները համատեղ համերգները սկսեցին նման բնույթ գրել։ Կամ իմ համերգներին նա է հյուր լինում, կամ իր համերգներին ես եմ 1-2 երգով լինում։ Հիշում եմ, երբ որ մենք 20 երգիչով գնացինք Փարիզ եւ սուրպրիզ արեցինք Շարլ Ազնաուրին, «Քեզ Հայաստան» երգը կատարելով այնտեղ Փարիզում, եւ Սյուզան Մարգարյանն էր մեզ հետ, եւ շատ-շատերը այն պահվածքը, որը նա ունի, մեղմ եւ բարի, միշտ ես կհիշեմ եւ շատ բարձր եմ գնահատում։ Շատ կարեւոր է, թե դու ում հետ ես ճամփորդում, ում հետ ես ճանապարհ ընկնում, ոչ միայն բուն համերգի երևույթն եմ այստեղ կարևորում, այլ թե կողքիս ով է լինելու ամբողջ ճանապարհին։ Այդ ամենը մնում է քո հոգում, այդ ամենը մնում է քո հիշողություններում։ Սյուզան Մարգարյանի հետ եղել եմ Հայաստանի Հանրապետության մի քանի մարզում, եւ հիշում եմ ոնց եմ պատմում, թե ինչ հոգատարությամբ է Սյուզանը վերաբերվում ոչ միայն իր դստերը, այլ ընդհանրապես այն մարդկանց, ովքեր այդ տվյալ պահին գտնվում են այդ տարածքում։ Ես շատ լավ հիշում եմ, երբ մենք մի շատ ցուրտ ձմռան միասին շրջագայում էինք Հայաստանի քաղաքներում, Սևանում էինք ու շատ ցուրտ էր, անտանելի ցուրտ, ամբողջ լիճը պատված էր սառուցով, եւ երբ մինչև մենք արթնանում էինք, արդեն Սյուզանը գնում էր եւ լիճից բերում էր թույլերով ջուր, որպեսզի մենք առավոտյան ջուր ունենանք։ Երբ որ ես Գերմանիայում էի եւ ինչ որ դժվար օրեր էի անցկացնում այնտեղ, ինչքան խորը անկալումով, ըմբռնումով, օգնելու ցանկությամբ Սուզանը զանգահարում էր այնտեղ եւ մենք խոսում էինք, ինչ ոգևորող բաներ էր ինձ ասում, անմոռանալի է այդ ամենը։ Այն կամեցողությունը, որ ինքը ունի, շատ իրեն օգնում է այս կյանքում, եւ նաեւ այն կանացիությունը, որ ինքը պահպանել է, իհարկե այդ հենց կամեցողության շնորհիվ է։ Սուզին Երևանի մի մասնիկն է, երաշտական աշխարհի մի մասնիկն է։ Այն աստիճանի լավ անձնավորություն է, որ մինչև առայսօր այդ քանի տարի անցել մեր ընկերությունը չի դադարել եւ ուսում եմ, հույսով եմ չի դադարի։ Թերևս յուրաքանչյուր երգչի համար իսկական իրադարձություն է նոր երգի ծնունդը։ Էլ ավելի մեծ իրադարձություն է նոր ձայնասկավառակի թողարկումը։ Սյուզան Մարգարյանի կյանքում առաջին նման իրադարձությունը տեղի ունեցավ 1991 թվականին։ Ճիշտ է, այդ ժամանակ Հայաստանում ձայնասկավառակներ դեռ չէին թողարկվում եւ լույս տեսավ Սյուզան Մարգարյանի առաջին ձայներիզը։ Մոտ 8 տարի անց 1999 թվականին թողարկվեց Սյուզան Մարգարյանի արդեն երկրորդ ձայնասկավառակը։ Հաջորդ երկու ձայնասկավառակները թողարկվեցին 2010-ը, ապա 2011 թվականներին։ Դե ի՞նչ դիտում ենք մանրամասները։ Սյուզան Մարգարյանի երգացանկը բավականին հարուստ է։ Հայաստանի Հանրային ռադիոյի ձայնադարանում կան շատ երգեր, գրված հեղինակավոր կոմպոզիտորների կողմից, որոնք ձայնագրված են հենց Սյուզանի ձայնով։ Իր 35-ամյա ստեղծագործական կյանքի ընթացքում նա թողարկեց թվով 4 ձայնասկավարակ,
որոնց մեջ զետեղվել են ինչպես ավակ սերնդի, այնպես էլ երիտասարդ սերնդի հեղինակների երգեր։ Առաջին ձայնասկավառակը 91 թվականին թողարկվեց եւ ընդգրկվել էին շատ գեղեցիկ երգեր, Կարմիր ծաղիկ մգարունքի, Սերն անցավը, ինձ համար երգեր էր գրել նաև Էլվինա Մակարյանը, ում հետ շատ-շատ ուղակի հրաշալի տարիներ եւ ընկերություն եմ ես կապում։ Սուզեն այն երգչուներից է, ում հետ ես ամենաշատն եմ համագործակցել եւ միշտ սիրով ու պատրաստակամությամբ։ Երկրորդ ձայնասկավառակում ընդգրկված էին էլ ինձ համար անչափ սիրելի երգեր, Էդգար Գյանջումյանի երգերից կար, Ժաննա Բլբուլյանի, երիտասարդ երգահան բոլորովին գրեթե պատանի Էդգար Գյանջումյանը, որ այսօրվա մեր շատ սիրված երիտասարդ սերնդի երգահաններից է, ասեմ, որ առաջի երգերը մենք միասին ենք գրել, երբ քննարկում էինք ում տալ երգը, բան ասի Էդգար ջան, եթե ուզում ենք երգը այդպես ճանապարհ ունենա, հաջողություն գտնի, արի Սյուզան Մարգարյանին առաջարկենք։ Ամառն էր 1998 թվականի, երբ որ առաջին անգամ ես ցույց տվեցի իմ ստեղծագործությունը, երբ պիտի գաս երգներ, նրան դուր եկավ եւ անգամ խոսքն եմ հիշում, ասեց, ինչ սիրունիք երգա։ Երկրորդ երգը եղավ Եկար կոչվում էր, հետո եղավ երրորդ երգը Սյուզանի խոսքերով, եղավ նաեւ Երևան երգը, որը նրանք երկուսով Մար եւ Դուստր կատարեցին։ Ես իմ քաղաք ինձ թաղցի ցանում, Ես ամեն անգամ քեզ ես նայեմ։ Երրորդ ձայնասկավառակի մասին առանձնահատուկ հաճույքով պիտի խոսեմ, որովհետև այդ ձայնասկավառակը ինձ անակնկալ նվեր մատուցեց Սիրուշուն։ Դա Նոր տարվա նվիրված երգերի հավաքածու է։ Երբ գրեցի այդ երգերը, ընդհանրապես ականջիս անընդհատ հնչում էր մի ձայն, որը լիներ հանգստացնող մեղմ, որը եւ դուր գար փոքրերին եւ դուր գար մեծերին, որովհետեւ սա ամանորյա երգեր են, որոնք որ կապում են բոլորին։ Միանգամից հասկացա, թե ով պետք է կատարի այդ երգերը։ Իրեն ասացի, այսպես վախենալով, որ միգուցե ժամանակի մեջ չհասցնեն կամ այդ պահին ցանկություն չունեն այնքան անել, բայց շատ ուրախ եմ, որ համաձայնեց, շատ շնորհակալ եմ։ Մենք տենց փոքրիկ նախագիծ արեցինք, որտեղ իմ ստուդիայի երեխաները երգեցին Սիրուշոյի գրված երգերը, որոնք կարծես երգում էր դեռ միայն Սյուզին։ Ամանոր, ամանոր, տոն ամենակարևոր։ Վերջին ձայնասկավառակը անվանեցինք Օրոր։ Այն գեղեցիկ երգի վերնագիրն է, որը մենք կատարեցինք Սիրուշոյի հետ միասին։ Սիրուշոն հեղինակն է այդ երգի եւ Ավետ Բարսեղյանն է խոսքերի հեղինակը։ Օրորը Սիրուշոյի գրած երգը իմ խոսքերով, որը նրան կատարում են թերապիայի մեկ միջոցը։ Ձայնասկավառակը երբ պատրաստ եղավ, մենք պետք է մեկնեինք Լեոն Սիրուշոյի հետ համերգի, եւ որոշումը այսպեսի կայացվեց, որ հենց Լեոնում ներկայացնենք ձայնասկավառակը եւ շնորհանդես այնտեղ կազմակերպենք։ Ի դեպ ասեմ, 4-րդ ձայնասկավառակում Լուսահոգի Ստեփան Լուսիկյանի երգերն են ընդգրկված, նաեւ ընդգրկված է մի սքանչելի երգ, որի երաժշտության հեղինակը Իրինա Քոչարյանն է, խոսքերը կրկին Լևոն Բլբուլյանինը, եւ երգը կոչվում է Իմ փոքրիկ արև, դա նվիրված է բոլոր բալիկներին։ Այդ երգի հիման վրա կա նաեւ տեսահոլովակ։ Ես շատ ուրախ եմ, որ այժմ հիմի երգում է իմ ուսանողներից մեկի գործը, Էդմոնդ Մակարյանի գործը։ Ամբողջ տարիների ընթացքում ես օրինակ իսկապես հետևել եմ, թե ինչքան պատրաստական ու ինչ մեծ նվիրումով է միշտ մոտեցել երիտասարդներին, նրանց աշխատանքներին, ու այդ ամեն ինչ արելա շատ լուր։ Այնքան ուրախ եմ, որ այսօր Սյուզին կա իմ կողքին,
Մենք այսօր միասին բեմ ենք բարձրանում, երգում ենք։ Նա լինելով կայացած վաստակավոր երգչուհի, սիրված երգչուհի կարող է հարցնել, ինչպես էր լավ երգեցի։ Սյուզան Մարգարյանը հայկական էստրադայի այն երգչուհիներից է, ով առաջիններից մեկն ունեցավ այդ բաղձալի տեսահոլով ակասված։ Սերն անցավ մեր փողոցում։ Երգեր, որոնց հիման վրա նկարահանված տեսահոլովակներն այդ տարիներին արեցին իսկական բում։ Թե որքան տեսահոլովակ ունի Սյուզան Մարգարյանը, մի փոքր դժվար է ասել, որովհետև նրանք իսկապես շատ-շատ են։ Եվ մենք կփորձենք անդրադառնալ դրանցից ամենից ամենաուշագրավներին։ Երեսունինք տարվա ստեղծագործական կյանքի ընթացքում Սյուզան Մարգարյանը աշխատել է շատ ռեժիսորների հետ։ Թվել բոլորին թերևս մեր եթերային ժամանակը չի բավականացնի։ Էլ ավելի դժվար է խոսել եւ թվել այն բոլոր տեսահոլովակները, որոնք ստեղծվել են Սյուզանի եւ ռեժիսորների համատեղ աշխատանքի արդյունքում։ Եվ այնուամենայնիվ կան ռեժիսորներ, որոնց պարզապես հնարավոր չէ չառանձնացնել։ Ընդհանրապես երգ կատարող բանաստեղծ դա մի շահկապված օղակ է։ Դրան հետագայում ավելացավ նաև տեսահոլովակ հասկացողությունը։ Դեռ երիտասարդ տարիներին մի շարք մի քանի տեսահոլովակներ նկարահանել է Հրանտ Մովսիսյանը, հետագայում Հրաչ Քեշիշյանը, Եղիշե Վերդյանը, Ժոր Մելոյանը եւ ելի շատ-շատերի հետ աշխատել եմ։ Պետք էր նկարել Երևան, Գարնանային Երևան, որովհետև դա մարտի 8-ին նվիրված էր, ու մենք նկարում էինք, երբ որ նոր ծաղկել էին ծառերը, եւ կար մի երգ մեր փողոցում երգը, որը նկարում էինք ինչ որ Երևանյան բակում, Սյուզին հագել էր շատ կարմիր շալվարիկ, լավ հիշում եմ, Նիհարա աղջիկ, դեռ ամուսնացած չէր։ Եվ փորձում ենք ստանանք այն ինչ որ ուզում են, այն ինչ որ ստացվեց։ Միասին արել ենք շատ տեսահոլովակներ, բավականաչափ համերգային ծրագրերում ենք միասին աշխատել, հեռուստացրագրերում ենք աշխատել։ Ամենասիրել տեսահոլովակը երևի այս վերջերս նկարահանեց, մի քանի տարի առաջ է նկարահանվել, Սերն անցավ երգի հիման վրա տեսահոլովակներ, Արամ Սացյանի հիանալի երգը, եւ մենք փորձեցինք ստեղծել մի տեսահոլովակ, որտեղ արտիստի, դերասանուհու, երգչուհու հոգեվիճակն է եւ անցած ճանապարհի արտացոլումն ու գնահատականը։ Ինձ դուր է գալիս իր այն կարգավիճակը, որին որ նա այսօր հասել է, ինձ դա դուր է գալիս, եւ դա երանելի վիճակ է յուրաքանչյուր արտիստի համար։ Երբ որ դու արդեն քո ասելիքը ասել ես եւ արել ես ամենը, եւ հիմա կարող ես հանգիստ լինել եւ անել այն, ինչ որ իսկապես ուզում ես, ճիշտ ընկալելով ժամանակը եւ հասկանալով, թե ինչքան է պետք այսօր դուրս գալ եթեր, ինչքան պետք չի դուրս գալ եթեր, չի ընկնում նրա հետևից, որ միայն անունի համար մնա։ Փառք Աստծո, որ հագեցած երգչուհիներից մեկն է։ Ստեղծագործական կյանքի ընթացքում Սյուզան Մարգարյանը ընդունվել, գնահատվել եւ սիրվել է ոչ միայն ժողովրդի կողմից։ Իր կատարած աշխատանքի եւ վաստակի համար նա արժանացել է բազում մրցանակների, ինչպես նաեւ վաստակավոր արտիստի կոչմանը։ Սյուզան Մարգարյանը իր ստեղծագործական ուղու 35 տարվա ընթացքում մեծ ու հարուստ պատմություն է կերտել, որն ինչ խոսք իր ուրույն տեղն է զբաղեցնում հայկական էստրադայի պատմության մեջ։ Սյուզան Մարգարյանն իր ստեղծագործական կյանքի ընթացքում ստացել է շատ մրցանակներ, պատվոգրեր, և բնականաբար դրանցից յուրաքանչյուրը նրա համար շատ թանկ է։
Սակայն ինչպես եւ ցանկացած արտիստի համար, առավել հիշարժանը առաջին մրցանակն է, որը երգչուհին ստացավ 1982 թվականին։ 82 թվականին Մերձբալթյան Պալանգա քաղաքում պետք է կայանար մրցույթ փառատոն, որին մասնակցում էր մեր նվագախումբը եւ որի կազմում ես հանդես եկա որպես մասնակից։ Выступила Сюзанна и, значит, и завоевала одну просто премию, всесоюзная премия была, она лауреат всесоюзного конкурса артистов эстрады. Մրցանակը ինձ հանձնեցին երգի օրիգինալ կատարման համար եւ մրցույթը կոչվում էր Յունես Բալտիկի։ Այս տարիների ընթացքում անշուշտ շատ մրցանակներ եմ ստացել, բոլորն են անշուշտ կարևոր, բայց ինձ համար առանձնակի կարևորում եմ ազգային երաժշտական մրցանակաբաշխության մրցանակը, որը հատուկ մրցանակ էր, դա 2004 թվականին էր, անչափ հաճելի էր տարիների ավանդի համար ստանալ նման մրցանակ։ Նաև 2003-ին արժանացա Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման, որը ինձ շատ պարտավորեցնող էր եւ անչափ կարեւոր իմ կյանքում։ Բարի երդ եւ շատ շնորհակալություն, որ իմ երկերից էլ ես երկել։ Ճիշտ է, քեզ համար այդքան երկերի շատ չգրեցի, բայց խոստանում եմ այսօրվանից մի հատ երգ հատուկ գրելու եմ քեզ համար։ Ես կուզենայի, որ այն մեր ձայնագրած երգը, որը դու երգեցիր, բայց չհնչեց, բարի գիշեր երեխաներ հաղորդման համար մի հատ երգ կա, ես կարծում եմ, որ մի օր դա կհնչի, եւ ես կարծում եմ, որ մենք քեզ հետ դեր կաշխատենք եւ նորանոր ստեղծագործություններ կձայնագրենք։ Ցանկանում եմ երկար ստեղծագործական ուղի, առողջություն ու հնարավորություններ, որ դու իրականացնես այն բոլորը, ինչը ուզում ես իրականացնել։ Ես ուզում եմ, որ նա շարունակի իր գործունեությունը, կատարի շատ գեղեցիկ երգեր եւ սիրով ես իր համար կգրեմ նոր երգեր։ Սյուզին, մաղթում եմ, որ միշտ մնա այդպես գեղեցիկ, ինչպես որ ինքը միշտ գեղեցիկ եղել է, այնպես գեղեցիկ էլ կմնա եւ նոր ստեղծագործական հաջողություններ։ Դու միշտ այդպես գեղեցիկ համայից եւ հարապուլից լինի եւ ոչ միայն ինձ համար, այլ մեր բոլոր կանանց համար։ Ես մաղթում եմ Սյուզին պահպանել այն ջերմությունը, այն բացառիկ ջերմությունը, որ կա նրանց ընտանիքում, եւ ստեղծել եւ այն երջանկությունը, որ նա ստեղծել է այս տարիների ընթացքում, թող հարատևի։ Կարծում եմ ծնողի համար գերագույն հաճույք է տեսնել իր երեխայի, իր սեփական երեխայի հաջողությունը, երջանկությունը եւ ինչ որ չափով նաեւ մասնակից լինել այդ ամենին։ Կարող եմ իր մասին անվերջ խոսել, կարող եմ իր մասին անվերջ լավ բաներ ասել։ Ու ինձ մոտ միշտ այնպիսի տպավորություն է, որ որքան էլ որ ասեմ, քիչ է։ Միգուցե դրա համար ես հաճախ չեմ խոսում իր մասին։ Ես քեզ շատ սիրում եմ, եղիր երջանիկ, եղիր առողջ։ Ամենաամենալավ մաղթանքներս քեզ։ Սյուզ ջան, շնորհավորում եմ քեզ։ Կարծում եմ, որ մենք միշտ պետք է իրար տեսնենք եւ ուրախանանք, որ մենք կանք։ Ես ուրախանում եմ, բոլորս մենք Սյուզի Մարգարյան։ Ես շատ սիրում եմ ձեզ եւ համբույրներ եմ ուղարկում, գրկում եմ ինձ ու շատ ուրախ եմ, որ ամենից ամենածրագիրը անդրադարձել է հենց ձեզ։ Եվս մենք բացահայտումներով լի ամենից ամենաաստղային տասնյակ ներկայացրեցինք այսօր ձեր ուշադրությանը եւ այդ ամենին թերևս հավել եմ։ 35 տարի առաջ հայկական էստրադան իդեմը Սյուզան Մարգարյանի ձեռք բերեց նոր երանգ։ Երանգ, առանց որի այսօր թերևս ոչ ոք չի կարող պատկերացնել հայկական երգարվեստը։ Եվ ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել իմ շատ սիրելի Սյուզան Մարգարյանին այդ գլորիկ տարեդարձի կապակցությամբ, խնդրանքով, որպեսզի դուք պարգևեք մեզ նորանոր հետաքրքիր երկեր։ Ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթը մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, տասնյակը եւ իհարկե սրտաթրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային ATV-ի եթերում։ Հաջողություն։
Bye-bye.